Փողոց դուրս չգա։ Շատ ենք լինելու, չեն կարա դուրս չգան։ Ահագին լայն է, էլի ճանապարհ։ Մենք կարանք մարդու գնանք, Թումանյանը կարանք ասենք դիմացի մայթ, այնտեղ մի գիծ է գիծ փագելով, սենց գնանք, այնտեղ մեղ չէ կարող։ Չէ, ուղղակի մարդիկ շատանում են գնալով, իմաստը չունեն։ Դա ստիրադրության, եթե կարողանանք մայթով։ Մայթով ընդհակառակը, մայթով այ կարող է հավաքված մարդկանց մեջ արդեն ինչ-որ խնդիրներ առաջանա իրար, իրանց տարածքը քչանա, մարդիկ կան այստեղ շնչառական խնդիրներ կարող են ունենալ կամ եւ այլն, էլի։ Ես հիմա ուղղակի մայթով չեն կարա խցկենք, էլի։ Հարուստ ֆուտբոլային աշխատանքային փորձ ունեցող մարզիչ